պատահաճ բաներից մեկը, որպես Երևանցի աղջիկ ասեմ, այն որ գալի հասնում ա քեզ, իսկ Երևանը փոքր քաղաք ա, այն այդտեղ որ գալի քեզ են կանչում, լուս հետո գալի ինձ են կանչում, կան այն որոնք իմ հետ են գնացել ժամադրության, հետո քեզ են փորձում կպցնել, այդ ամենից հետո ես իմ անում եմ, ուրիշ տղա ընկերների, ուրիշ աղջիկների, ասես կպատմեմ եմ ով, ասես կպատմեմ, ես չեմ ասում, չէ, մի հոգի կոնկրետ մի մարդու մասին գիտեմ, ում հետ ես մի երկու անգամ հա գինի եմ խմել, փառք Աստծո մենակ գինի ենք խմել, չեմ էլի մասին, չէ, կարևոր չի, բացարձակ ձեր կարևոր չի, ուղղակի գիտես, այն որ մի տպավորություն ա, կոնկրետ մարդու մասին եմ խոսում, իմ արդիկ սենց ցանկ ունեն, դե օրինակ դու ամուսնացած ես, չգիտես դա հիմա ու Հայաստանում չես, կարա լուսին ու զարան գիտեն, իրանք սենց ունեն մի հատ ցանկ, այս 15 աղջիկները երևացող, սենց կներեք էլի մի քիչ գովեմ ես, ակտիվ, հետաքրքիր, երևի հասանելի, երևի հասանելի, սենց լուսի Հայրապետյան, Ձիանա Մարտիրոսյան, վանսենց ու գնում են ու սաղին փորձում են ինչ-որ կպցնեն, կներեք էլի այդ մի քիչ ժարգոնային բառի համար, հետո իրանց տեսնում ես, իրանք ուրիշ տղա հետ են տեսնում, այս տղու հետ քայլում ես, կող այդ տղեն աշխատնում ես, այս սյոմկայի եք գնում ես, ինչ որ կոկտեյլ բար ու մի տղայում հետ եղել է ինչ որ հարաբերություն, նա կա այդ կովրա ազդում է, այդ իրա ինչ որ նույն կարող ասենց յուղոտ հայացքներ, ինչ որ սենց կիսակնարկային կեղտոտ տոքսիկ կոմենտներ, լսի չի ազդում, ես տարօրինակ բանա, բայց ինձ վրա իմ վրա ընդհանրապես չի ազդում, ես ունեմ շատ ավելի շատ տղա ընկերներ, քան աղջիկ ընկերներ, բացատրեմ, աղջիկները նախանձ են դուրս գալիս, տակը փորող, այնքան վատ պատմություններ ունեմ աղջիկների հետ կապված, շնորհակալություն տիեզերքին, որ բացահայտվում են, իսկ տղաները որպես կանոն դե սիրահարվում են շատ-շատ, հետո էլ ոնց սիրահարվել են, տենց էլ հետ են սիրահարվում, բայց լավ ընկեր մնում են, այսինքն ընկերություն քամել մաղել ստացվում է, ես ավելի շատ հասարակության մեջ երևում եմ տղաների հետ, քան աղջիկների հետ, հաճախ լսում եմ, ոհ, սրա հետ էլ, նրա հետ էլ, նրա հետ էլ, ասեմ, օքեյ, ինչ ասում, ասում եմ, դե, ուրեմն տենց, դու չես հերքում, դու, ասում եմ, դե հիմա ստացվում է, այսինքն այս վերջերս այնքան բաներ եմ լսում, այդ մարդուն երևի երեք անգամ եմ տեսել, շատ աշխատանքային ու շատ մարդկանցով, վերջերս նենց բան եմ լսել, որ սիրուհին եմ եղել իր մոտ մի տարի, այդ մարդուն որ նայեմ, ուսկի չեմ էլ երևի տեսնի ամբողի մեջ, նկատեմ, հա, ասած նա, որ դե հիմա խոսում են, թող խոսեն, ինչ ասեմ, ես հասկացել եմ, որ հասարակությամբ ամբողջությամբ չեմ կարող փոխել, դե նույնիսկ ինձ ասեմ, կույս էլ լինես, էլի չես կարող փոխես, ոնց ես ապացուցելու, չկա ձև ապացուցելու, հասկանում ես, չես գնալու ամեն մեկին տանես հետ այդ գինեկոլոգի մոտ, ասես, գիտեք, նայեք, ես կույս եմ, չէ, տենց բան չկա, կարելի է թեմայի մոտ քեյս ասեմ, էլի սրտիս մեջ մնացած, ասա, երբ որ ես բաժանվեցի, իմ հետևից ասել էին ինքը չբերա, եկել են, տարել են, ու 4 տարուց, այդ չհասկացա, պտի բերես նոր հասկանա, չէ, որ չբեր, չէ, ձևակերպումը չհասկացա, չբերա, ես բաժանվել եմ, որովհետև չբեր եմ եղել, ես երեխա չի, չես կարող, չբեր նշանակում է, դու չես կարող երեխա ունենալ, չես կարող երեխա, ու շատ երկար տարիներ, ես տանջվում էի մեջ այդ արտահայտության պատճառով, որովհետև ես չէի կարող խոսքերով ապացուցել, որ ես չբեր չեմ, որովհետև ոչ մեկ չէր կարա իմանար, չէի կարա ցույց տայ, որ ես դաշտան եմ տեսնում, ու ես օվուլյացիա ունեմ, դե պետք է բերես, հետ ամնում, բերեցի, բերեցի, չարեցի, ցավը տանեմ, ստիպած բերեցի, չէ, իհարկե դրա համար չի, որ բերել եմ, բայց այո, իմ երեխան երբ որ ես հղիացա ու երբ որ իմ աղջիկը ծնվեց, ինքը դարձավ ապացույց ինչ որ անկյունով, որ ժողովուրդը պետք է մի հատ բան ասեմ, էլի կարելի է, չէ, մենք ունենք հասարակություն, սկսեմ նրանից, որ իմ երեխան իմ երջանկության արդյունքն է, ես իրենց համար ասում, բայց այդ մարդկան ստիպված այդ տարիների ընթացքում, որ ես կարծրացած, հա, այդ մտքերը քարած, ես իհարկե շատ հոգեբանի հետ աշխատեցի, որ այդ ամեն ինչը անցնի, ու հենց հոգեբանի հետ աշխատանք ինձ օգնեց, որ ես հղիանամ, ի դեպ հետո արդեն ես այնքան լի էի ինքս ինձնով, որ ինձ պետք էլ չէր ինչ որ մեկին ապացուցել, որ տեսեք ես չեմ, բայց արդեն ապացուցվեց, ու իրոք ցավալի է, որ կարող է մի կինը ուրիշ ջահել կնոջ մասին այդպես արտահայտություն թույլ տա, հաշվի առնելով որ ինքը ունի աղջիկ, ինքը ունի աղջիկ թոռներ, ինքը ունի աղջիկ քրոջ երեխա, բայց թեկուզ չունենա, թեկուզ եւ չունենա, մի բան էլ ասեմ, քանի հիշել եմ, 38 տարեկան ընկերուհիս հղիացել է, վիժել է 2 ամիս հետո, նու հələ չի էլ զգացվել որ հղի է եղել, իր մամային ասել է, մաման ասել է, վայ բալես, ինչ լավ է, պատմում է ինձ, դե պաստորեն չբեր չես,
U, ասեմ ավելին, մայրը բոլորին աչուցախ պատմը, որ աղջիկը հղիացել է, վիժել է, որ ապացուցի, որ ինքը չբերչի։ Այ այտենց նոնսենս։ Այտենց կարևոր է, հա, այդ այս վերջերս, որ պատմեցին, ասեմ լուրջ ես, ասում եմ շատ անձնական բան է, պետք չի։ Պետք չի աչուցախ պատմել, որ աղջիկը հղիացել, վիժել է։ Բայց այդ ավելի կարևոր է։ Ոնց որ ժողջա։ That's it. Sex and ճնակներից սկսել, կհիշես են Թվերին ծանոթացնող բարձրաձայն խոսելու մասին, խոսք չկգրելու մասին, խոսք չկա, մի խոսքով առաջին այդ բանի պեսի, կերիբրը չոյի տիպի ինչ-որ բան էի անում, կալումինիստ կա էի, եթե կարելի ասել, ամեն մեկ ու կես էջանոց մոտված ունենում էր 150,000 պլյուս դիտում, այն ժամանակ դա ֆանտաստիկ թվեր էին, մի խոսքով բավականին վճարվում է երի են թվերի համար, ու բնականաբար երկրում սկսեց խոսվել, որ ես կամ դրա կարիք ունեմ, որ այդ աշխատանքն եմ կատարում, կամ հակառակ, այնպիսի բաներ եմ անում, որ դրա մասին եմ գրում։ Ես այդ երկու տարում կոպվեցի ֆանտաստիկ, որովհետև այդ սեքսի հողի վրա ծառայացած հիվանդագին շեղված հանրությունից իմ մասին լսեցի ամեն ինչ, այն որ ես բացառապես լեզվի եմ եւ իմ երեխուն ունեցնում դոնորական սերմով, չնայած հայրը ինչ էր իմ ողջանում, նայես դրա մեջ ոչ մի անօրինական բան չկա, ու բայց լուսինե ասաց պրոստո դա սուտ է, ես շատ օքեյ եմ աշխարհի բոլոր տեսակի ձևով, նույնիսկ հույս Մարիամի հղիանալու հետ օքեյ ես միշտ բոլորին նշանակ, ես օքեյ եմ, բայց դա սուտ է, հա, այն որ ես ուրեմն ապրում եմ միանգամից երկու տղամարդու հետ, ես էլ այդտեղ վրթովել եմ, ինչ ես ինչ ես ապրում, չորս, չէ, դա հայ աղջիկ է, ագահ ես, բայց երկու տղամարդ ունի նաև պլյուս մի աղջիկ, այն որ ես, հա, այն որ ես մաքուր լեզվեմ, երբեք տղամարդու հետ ոչ մի կոնտակտ չեմ ունեցել, ինչ ասես, ինչ ասեցից լսել եմ այդ թվերինի մասին, ու ես պրոստի իմ համար բանաձև դուրս բերեցի, զրոյական ռեակցիա տալու, զրոյական, ես պատրաստ չեմ սնուցել այդ ամենը, ես պատրաստ չեմ իմ ժամանակը, իմ թանկագին ռեսուրսները, էներգիա, իսկապես պատրաստ չեմ, ես մոտիվացված չեմ հետաքրքրվելով դրանով, այնպես որ ինձ ում հետ տեսան եւ այլն, ասում էին, հա, հա, ես երեք աղջիկ հետ եմ ապրում, աղը երկու տղամարդ հետ, տոնի տալիս ձանձրանում են իրանց դրանից, հա, ասացի։ Հոգեբանական, հոգեբանության մեջ կա, չէ՞, հոգեբանական այկիդոն է դա։ Իսկապես ես այդպես ասում եմ, ճիշտ եք, ճիշտ եք, տեսնենք հավի ինչ կլսենք իմ մասին, սա շատ լավ աշխատում է, չի կարելի թողնել, որ դա մտնի ներսդ, փտացնի թույները ազդենքով վրա, որտեղ տենց հնարավոր չի ապրել, իսկ ես իմ աշխատանքը սիրում եմ public։ Մի բան ասեմ, էլ օրինակ Յուլիա Ախմեդովան, ստենդափ կոմիկ, ով իմ կարծիքով լավագույն կոմիկներից է Ռուսաստանի, ասում է, այդ կա այդ բառը, կներեք, ասեմ, նիդատ, հա, եթե կինը Հայաստանում, Ռուսաստանում, պոստսովետական երկրներում, այն բառը էմոցիոնալ է, օրինակ, եթե ես ասեմ, հա, ինձ ասել են, եթե ես ասել եմ, որ այս երկու հայկական ֆիլմը վատն են, ինձ ասել են Ձյաննայի մոտ նիդատ, նույնիսկ ֆիլմը, դա ինքը Ձյաննան, Ձյաննայի մոտ է, դա դրա համար ինքը մտածում, ես մասին գրելուց, բայց չէ, չէ, Ձյաննան, Ձյաննան չար է, Ձյաննան էս X հայկական կոմեդիան չի սիրում, ոչ թե որովհետև այդ կոմեդիան, եկեք մի վարկյանով թույլ տանք այդ միտքը, լավը չի, չէ, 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 դա շեդևր է, Ֆորեստ Գամպին հավասար օրինակ, հա, կոմերցիոն ֆիլմերից եթե խոսենք, չէ, Ձյաննայի մոտ դա է, մեկ էլ գիտեք ինձ ինչն է հետաքրքիր, հիմա դուք ուզում եք մենք կույս լինենք, թե նի դա չլինի մեր մոտ, ո՞ ինչ եք ուզում, դե կանանց մեղադրում են համ որ սեքսով են զբաղում, համ մեղադրում են, եթե իրանք, օրինակ, հա, եթե իրանց կարծիքով, թե հայ կանայք ի տարբերություն ռուսների չար են, կոպիտ են, ախպեր դուք եք այդ պատրիարխալ կանոնները ստեղծել, չէ՞, որ կինը պետք է չորիք ես, դիցուկ վերացնեմ, դիցուկի ենթադրենք կարետ հասե, եթե դու փորձես վերացնել դա, եւ այսին գրաֆիկով սկսերական կյանքը դասավորես, լուրջ եմ ասում, ասենք ասա, վսյո, ես ընդունում եմ, որ այդ խնդիրն է, բառային զբաղում եմ այդ խնդրի իզոլյացիա, ես կարող եմ 5 ժամ առաջ մտա արգազմ աղել ու ես էլի ջղայն եմ, դա կապ չունի մեկը մյուսի հետ, կարաս դու այդ պահին քեզ լավ էր, հիմա դու ջղայնացել, որ ված ֆիլմ ես նայել, դու դուս ված ֆիլմ աշխ, որ լավը չէ այս ֆիլմը, ասում են, չէ, այդ հարցը կա էլի, եթե ես տղամարդ լնեի կինո քննադատ ու չհավանեի ֆիլմը, էլի նույն բոլիկը լինում է, նույն
toxic վերաբերմունքը լինում է նաև կույս աղջիկների դեպքում, այսինքն կա հասարակության մեջ նաև մարդիկ, ովքեր որ բուլինգի են ենթարկում են աղջիկները, ովքեր որ սեռական կյանքով չեն զբաղվում։ Բայց մեկը ամեն դեպքում ենթարկում են։ Դու բուլինգի ամեն դեպքում, եթե դու աղջիկ ես ծնվել, դու արդեն ինչ-որ բան ու մեղավոր ես, դու արդեն պետք է ինչ-որ բաներում հարմար լինես, կարելի է արդարությունը պահպանելու համար ասեմ, որ մեր հասարակության մեջ տղաների նկատմամբ էլ մենք շատ չափանիշներ ունենք դրած։ Այո, շատ է պատրիարքատն անում, եթե ասենք պատրիարքատն։ Հարցի մյուս կողմն է, որ դրանք տարբերվում են, պահանջները տարբերվում են, բայց իսկապես մենք ունենք, օրինակ, որ փոքրուց տղաերեխեն լացում, ասում են՝ «Մի լացի դու տղա ես», կամ «Տուր իրան, ինքը աղջիկ է, խաղալիքը տուր իրան»։ Արգելում են էմոցիաները։ Արգելում են էմոցիա ցույց տալ, արգելում են իրար սեփականը պահի։ Տղամարդը թույլ լինելու իրավունք։ Դրա համար հետո մենք մեծանում ենք, մենք ունենում ենք ընկեր, ասում ենք՝ «Ինչի դու ինձ չես ասում, որ ինձ սիրում ես»։ Որտեվ չունի այդ մարդը էմոցիա։ Ես զանգում եմ պապայիս, ասում եմ՝ «Պապա, հպարտացի, ես Ֆրանսիայում գնում եմ ֆրանսիական ռադիո, հայկական ռադիոյում ֆրանսերենով ելույթ ունենալու»։ Ինքը բան չի ասում ինձ։ Բարև ձեզ։ Բայց ինքը զգում է, այդ պարտությունը, ես իր աչքերի մեջ տեսնում, բայց ինքը չի կարում բարերով ասել, որովհետև ինքը իրավունք չի ունեցել իր սեփական երեխուն սիրելու, որովհետև իր պապան կասեր ամոթ է։ Ես Վենետիկում Մոնիկա Բյուզուչի հետ շփվում եմ, այն պապան այդտեղ ասում է հեռախոսով ինչ որ մեկին, հա Ձյանան Վենեցիայում, հա Վենսան կասելի Մոնիկա Բյուզուչի հետ նստած, բայց եթե ես գամ, լսի, հա, ասեց, հա, բայց կյանքում պապա, ասեմ, պապա, ես գնացել եմ այս տարի Կան, Բեռլին, Վենետիկ, առաջին հայ լրագրողն էի մշակութային, ով գնացել է այդ երեք փառատները։ Բոմ աղջիկնս, բա տենց էլ պիտի լիներ։ Բարև ձեզ, չէ, կարար տենց չլներ, ես կարել լինեի հաց թուղ ու էլի օքեյ լիներ դա, օրինակ, էլի, եթե ես երջանի կլնեի ուրիշ մասնագիտության մեջ։ Այդ հպարտանալը աղջիկաներես չտանք, սենց էլի տղաներին մի ձև սենց մեծարել, բայց աղջիկներին շատ էլ։ Բայց էլի նույն խնդիրը կա նաև միայնակ մայր, միայնակ հայր դեպքերում, այսինքն իմ միայնակ հայր, երբ որ լինում են, իմ կյանքում աղել է, իմ մաման միայնակ մամայ է, ով որ շատ դժվարությամբ է ինձ պահել, շատ դժվարությամբ, բայց ոչ մեկ իրան չի ասել «մալադեց», բայց մեր շրջապատում կար պապա, որը մենակ էր մեծացնում իր աղջիկան, բոլորը անխտիր, բոլորը հպարտ, այն որ գովում էին, երկակի ստանդարտներ, դեռ մի բան էլ մամայիս մեղադրում էին լիքը հարցերում։ Այդ ռեստորացիաներ կան, տեսել եք, որ գրած է, պապան տանում է fast food-ի, cool dad, մաման է տանում lazy mom, այսինքն պապան կարա երեխին տանի ինչ որ բան, մաման կարծում է, որ ես իմ մաշկի վրա զգացել եմ, այսինքն անարթարությունս փոքր տայց, երբ որ չեմ հասկացել սեքսիզմ կա, երբ որ չեմ բայց խի էլի, իմ մամային մեկը չի ասում, շատ իմ մաման այնց չէր ինձ պահում էր, որ ասեն բան ապրես, բայց ամեն դեպքում էց շատ մանկական տրավմա էր ինքը դառնում ինչ-որ առումներով, այսինքն եթե պապան մեծացնում է ինքը մալացեց, իմ մաման ասում չէ, որ դեռ մի բան էլ լիքը պրետենզիաներ կային, ինքը միայնակ կին էր, ինքը առանձին էր ապրում իր ընտանիքից, փոքրիկ քաղաքում 90-ականներին երեխայի հետ որոշել էր կյանքը առանձին ապրել, ոչ թե գնար պապայի տանը շարունակեր իր կյանքը, այսինքն այդ սեքսիզմը, որ ցանկացած հարցում մենք կարող գտնենք սեքսիստական վերաբերմունք հոգու տղամարդկանց։ Դե իմ կարծիքով, օրինակ, որպես լուծում պետք է լինի, որ մենք սովորացնենք մեր հասարակությանը էմոցիաները ճանաչել ու աշխատել այդ էմոցիաների հետ առաջին հերթին, եւ նաեւ, ինչպես քիչ առաջ նշեցի, իրավաբանական տեսանկյունից, հա, իրավունքները ճանաչելու, իմանալու տեսանկյունից, եւ թե երբ կարելի է սեռական հարաբերությամբ զբաղվել, երբ ինչպես կարելի է զբաղվել, այսինքն ես ունեմ գիրք, իմ երեխան 1.5 տարեկան է, բայց ես ունեմ գիրք, որտեղ լրիվ ներկայացված է մինչեւ 5 տարեկան երեխու համար նախատեսված այդ գիրքը, սեռական օրգաններով ինչպես է երեխան ստեղծվում, ծնվում եւ այլն, այսինքն դրա համար չկա տարիքի կարծիքով, որ հա այս տարիքից նոր կարելի է իրան ճանաչացնել դրան, չէ՞։ Այդ սեռական դաստիարակություն, էմոցիոնալ դաստիարակություն, իրավական դաստիարակություն, դրանք են մեզ պակասում, որ մենք այդ գիտակցության, ինձ թվում է, գիտակցության շատ բարձր մակարդակի մասին ենք մենք խոսում։ Ինձ թվում է, դեռ մենք այն մակարդակում, որ քո գործը չի, լավ եմ անում, քեզ ինչ։ Մենք ինձ թվում է, դեռ զուգահեռ կարող ենք գնալ։ Ես զուգահեռ կարող ենք գնալ։ Ասենք ես ու ասածը անում եմ, անձամբ ես տենց եմ, մի աղջկան եմ տենց եմ սովորեցին, որ դու մենք նենց հասարակություն ենք, որ
Պետք է տեն սովորի։ Իմ մաման էլ այնպես է սովորացրել, իրանից է գալիս։ Պետք է փոխանցել, ո՞նց, ես էլ իմ հաճախ եմ դա փոխանցելու։ Այս զուգահեռ պետք է անել մի քիչ ավելի համընդհանուր, օրինակ, չգիտեմ, ես 5-րդ տարին հանրային ռադիոյում առողջապահական հաղորդում եմ վարում ֆիզիկական եւ հոգեկան առողջության, շեշտադրված իմ մոտ կարմիր գծով կանանց վերաբերյալ հարցերն են գնում։ Հոգեբանի հետ, սեքսոլոգի հետ, հոգեբուժի հետ, գինեկոլոգի հետ, էնդոկրինոլոգի հետ, շեշտադրված ինձ մեկ-մեկ դաժա ասում է Լյուսինը, ամիսը մեկ մի տղամարդու մի խնդրի անդրադառնա, թե չէ, բան կլոր տարին կանանց ինչ որ։ Բայց փորձը ցույց է տալիս, որ ավելի շատ պետք է կենտրոնանալ տղամարդկանց վրա, որովհետև այսօր մեր հասարակության մեջ այդ բացերը ստեղծում են հենց տղամարդիկ, այսինքն իրանք են կնոջ ուզում, իրենք են ստեղծում, բայց կանանց պետք է ուզում։ Նյու Յորքում էլ փորձ կար, Նյու Յորքում կոնֆերանս էր, հենց կանանց, ես չեմ ասում, որ տղամարդը պետք է կնոջը զարգացնի, կինը լյուբոյ մեկ ինքը իրան պետք է զարգացնի, բայց այո, մենք ենք մեզ թույլ տալիս, մեզ հարգեն կամ մեզ չհարգեն, կանայք, բայց տղամարդկանց էլ իրանց հերթին պետք է ցույց տալ, որ հարգանք պետք է ունենալ այդ կնոջ նկատմամբ եւ ֆիզիկականի եւ հոգեկանի։ Вообще հարգանք մարդկանց մաման պետք է ասի, ասենք կնոջ կանանց, էլ է։ Չեմ ուզում էլի անարդար կերպով միշտ մեղադրեմ կանանց, անարդարի, ես չեմ մեղադրում։ Կա տղամարդիկ են ստեղծել այդ իրավիճակը։ Պատրիարխատը։ Որում ամենախնդալուն գիտեք որն է, որ մեզ լսող տղամարդիկ, գիտեք ինչ են ասել, ակրել են կնանիքով, գնա այս 4 տղամարդը որ մեզ նկարում են։ Այդ ասեմ, իրանք լավ են ուշադիր լսում են։ Իրանք չեն մտածում, իրանք չեն մտածում։ Բայց բոլոր այն տղամարդիկ, որոնք ասում են, հա, այս փչացածները հավաքվել են, Հակվել են, ոչ կարևոր կնանիքի խոսակցությունը էլի կարևոր։ Աղջկա, ասա ազնվանից։ 5 կանանց, որոնք զբաղվում են մի բանով, ինչը սիրում են, ի տարբերություն շատ մարդկանց, որոնք զբաղվում են չսիրած աշխատանքով, ապրում են չսիրած զուգընկերոջ հետ, չսիրած մարդկանց տանը, լացում են գիշերները, որովհետև անզոր են ու չգիտեն ինչ լուծում դա։ Մենք էլ ենք լացում, մենք էլ ենք թույլ լինում ու դա նորմալ է, ես չեմ ասում, չէ՞, բայց մենք ինքան ուժ ենք գտել, որ ինչպես Լուսնյակը ասաց, որ հա թող խոսան, հիմա մենք չենք նստելու բոլորի տուն հերթով մտնենք, ասենք բարև ձեզ, գիտեք մենք բարոյական ենք, մենք իրականում ընկերություն ենք անում, շփվում ենք այն մարդկանց հետ, ովքեր ընտրյալ են, չէ՞, ովքեր մեզ համապատասխան, որ բոլորին դուր գան, ինձ պետք չի։ Ես ուզում եմ դուր գա միայն այն մարդկանց, ովքեր ինձ համար կարևոր են։ Այդ կլինի իմ ընտանիքը, հատուկ են ընկերներ, ընկերուիներ, վերջ։ Բայց քո չափանիշները պահելով, չէ՞, այսինքն սկզբունքների դեմ չես նայում։ Եթե իրանք կիսում են իմ սկզբունքներն, իմ տեսակը, օքեյ, եթե չկիսեն, ես ձեզ շատ սիրում եմ, բայց տեսություն, վերջ։ Իսկ ես շատ չեմ սիրում։ Այսինքն հանրայինը, մենք բոլորը ես բոլորին սիրում եմ, վերջերս եմ ասում, բոլորին, ցուցաբանում։ Բայց մենք հանրային կյանքով ենք ապրում եւ մենք գործ ունենք լսարանների հետ, մեծ լսարանների հետ, որտեղ կա հեյթ, որտեղ կան մարդիկ, որոնք մեզ պետք չեն մտածում։ Բայց մենք որ մտնում ենք այդտեղ, մենք որ մտնում ենք այդ լսան, մենք պիտի դա գիտակցելով մտնենք, մտել ենք, լավ ենք արել։ Դե օքեյ, ես ունեմ մտածել։ Ես բաթ բաներ որ ստամ, ասում, «Ա, դու ելես դժբախտացի ջան, արի»։ Բայց բաները կա, որ նervայնացնում է։ Կոնկրետ հայաստանյան լեզու կոնտենտ, երբ որ դու տալիս ես ֆեմինիզմի մասին, այդ արդեն իսկ դու սովորում ես չկարդալ շատ բաներ։ Ես օրինակ, երբ որ ռիքվեստներ ա գալիս, տեսնում եմ, որ ինչու շեյմինգ եշություններ ա գալիս։ Ասում օքեյ, միանգամից դիլիթ չեմ էլ կարդում, ես կան կողը գիտեմ բան ու գործ չունեմ։ Իսկ ինձ մի օր մի հատ տղա գրել էր, այտենց որ տկլոր պարում ես, քո մարդը բան չի ասում, տկլոր ասելով տոպիկով էի, շաղարով, երեխուս համար մանկական երգի տակ պարում էի, ուղղակի այդ կոմենթը TikTok-ում էին գրել, ես էլ գրեցի մարդը, որ տկլոր պարում եմ մարդը, տեսնում ա բան չի ասում, անում ա։ Լավ ես ասում, ես այդպես կասեի։ Ես կասեի ինքնանկատ։ Կներեք։ Այդ դրա մասին չխոսեցինք, բայց Հայաստանում կա եւ ոչ միայն Հայաստանում, այդ Ֆրեյդի բերած Մադոնա պոտանը բարթույթը, որ կանեք կամ սուրբ են, կամ հա ոսկե միջի մեջ։ Այո, մարմնավաճառուհիներ են, էլ, այսինքն կամ սեքսի համար են, կամ երեխա ունենալու սուրբ, սենց սրբապատկերի նման տունը դնես սերվանտի մեջ, սենց ամեն օր փոշին սրբես, չէ ժողովուրդ։ Կինը կարող է լինել եւ լավ մայր, եւ ինտելեկտուալ մայր,
մարդ եւ նախ փոխարակ եւ սեքսում անկողնում լինի բավականին կոպված, ոնց է ճիշտ ասել, փորձառու եւ չլինի անբարոյական, որովհետեւ սիրում է այդ մարդուն եւ իրանք իրար հետ քնում են ու դա նորմալ է, որովհետեւ իրանք չափահաս են ու ուզում են դա անել։ Ես չի համաձայնի, թե կինը այդ ամուղ չի միաժամանակ արա անի ու հնարավոր է, բայց ընտրության հարցը ամենքին ինքնա։ Դու կարող ես, բայց գնաս խոհանոց, գնաս չգիտեմ։ Հա, բայց օրինակ ես նախընտրում եմ լինել լավ կին, քան լավ խոհարար, օրինակ։ Ես Okay, դեմոդրացիա։ Ընտրության հարցը, թե ամենքին իր առաջնահերթությունների մեջ ինչնա դիտարկում արա։ Չէ, բայց ես կարամ լինեմ կինո քնած ու պատրաստեմ տունը հաց։ Ես հիշում եմ քո դեպքը, որ հաց էիր թխել ու զարմացել էի։ Ես կոവിഡ്ի ժամանակ սովորել էի իտալական ֆոկաչա թխել ու ինձ կոմենտներ էին գրում՝ դու հաց թխել գիտես, դու խոհանոց ես մտնում։ Ես ասում եմ, եթե դու օրինակ ֆիլմերի մասին ես գրում եվրոպական, որտեղ կա սեքս, որտեղ կան կանայք, Թիլդա Սուինտոնի նման մերկ եւ 60 անց։ Այսպեսի հաղորդումներում ես մասնակցում։ Այս հաղորդումների ես մասնակցում։ Հաց թխել։ Մարդիկ տեսնում են, որ իմ առաջնահերթությունների մեջ չի մտնում տան մաքրություն, դասավորվածություն եւ այլն, ու բոլորի մոտ կարծիքա, որ ես փնթի եմ։ Այսինքն շատ կարծրատիպային ու ծայրահեղական են նայում, էլի այդ հարցին։ Չէ, ես մաքրություն անում եմ, ես էլ եմ լողանում օրը մի քանի անգամ հստանալու իմ մեքենայի հետ այդ քնդիրը միշտ, որ միշտ կեղտոտ ու թափրտած, բայց եթե իմ համար առաջնային այն չի, որ ամաններս լվացած լինի, ես կարող եմ հյուր ընդունել առանց ամաններս լվացնել, որտեղ ես ուզում եմ այդ մարդու հետ շփվել։ Եթե ես մտածեմ, որ պետքա պլպլացնեմ այս ծերի ծենծեր ու նոր մարդ հրավիրեմ, ես հազարից մեկ կհրավիրեմ բնականաբար, բայց այդ կարծրատիպերի պատճառով շատ շփումներ են վերանում, շատ հարաբերություններ են վերանում, դրա համար պետքա մի քիչ այդ առաջնահերթությունները դիտարկենք նենց, որ այդ եթե ես այս բաժակը ստեղից դնում եմ, ստեղ ինձ երջանկացնի, եթե չի երջանկացնում, ուրեմն չդնեմ, ժամանակ չծախսեմ, իսկ եթե ուրիշն է դնում, այդ հարգեմ այդ մարդու որոշումը։ Երեկ էլ ես օրինակ իմ լվացանի զասարենից էի խոսում, որ կրոտ եմ լցրել, չի բացել, բան հատուկ էի տենց կոնթենթ անում սթորիներում, հա, ասում եմ, քիչ ես կենցաղային բաներից խոսամ, թե չէ սթորինես ծայրից ծայր հարդքոր է, բառացի հարդքոր ատիրում, բռնության չեմ երեխա ծեծելու թվի իսկականից հիմա, հա, որը ու տենց բոլորը դուք կրոտը գիտեք ինչ բան է, չեքես Ես ուղղակի խորտ կտամ բոլորիս, մենք շարունակենք զբաղվել այն գործով, ինչը որ անում ենք, ամեն մեկս մի մարդով, երկու մարդով։ Հասիվ սիրում ենք այս գործը։ Հա, լավ, կարամ ես մի հատ այս օրինակը բերեմ, վերջերս գնացել էի Մոլդովա, ինքը Դուխովնի նաստավնիկա, կինո ամուսին է, նա ֆիզիչեսկա մուրովնի, շատ հետաքրքիր մի հատ գործ է, մերիդյանով, դիեզերքի հետ, իրանք ես սովորեցնում են ճանաչել քեզ քո հոգին ու խոսում ես քո հոգու հետ, հետաքրքիր մի հատ փորձեր, ու եկա նրան այդ ամենից հետո, որ մենք ուղղակի պետք է սիրենք բոլորին, պետք է ընդունենք բոլորին, և պետք է հասկանանք, որ մենք եկել ենք այս աշխարհ մի հատ կարևոր միսիայի համար, դառնալ, լինել երջանիկ ու սիրո մեջ։ Ամենավատ սիտուացիան բոլորիդ եմ խորտալիս ձեզ էլ, եթե զգում եք ձեր հանդեպ վատ եմ, որ երբեք մի վերցրեք ձեր վրա զոհի, ինչ-որ սենց վատ կոմպլեքսներ, բլոկեր ու հետ դարձրեք ձեզ կյանքի խոչընդոտներ, որ հետո ինչ-որ բան ձեր կյանքում հայտնվի, դուք պարզվի, դուք ինքներդ արդեն ծրագրավորել եք այդ հայտնվածը, ուղղակի պետք է այն ամենադժվար սիտուացիայում էլ մենք յուրաքանչյուրս ասենք, ես ընտրում եմ լինել երջանկության ու սիրո մեջ, հենց մի 10 անգամ ասես այդ արտահայտությունը, քո հոգին ու ամենը ընտրում է հենց այն, ինչը քեզ տանում է դեպի սեր։ Հայկական հայոցն է վերանում։ Ես այդ, հա, երեխեք, ազնիվ խոսք, Մոլդովայից ինչ եկել եմ, օրը 3 հոգի, 4 հոգի վառվում է, հայավարի ասած պալիտա լինում, այն որ սենց հենց արագությամբ են մարդիկ ինձնից գնում, ու ես հենց ուրախ եմ, զարմանում եմ, չեմ ասում, վայ, այս մոտիկ ընկերուհիս են ընկերս, օրը ասում եմ, ես ինչ լավ դետոքսա, մեռնեմ ջան։ Բայց հայաստանի մոնաթը չի, ես ամերիկա գնացի հոգեբանի աշխատեցի։ Իրականում հա, ես ուզում եմ
Օրինակ ինձ վրա ազդում է, ես Ամերիկա աշխատեցի հոգեբանի հետ եւ այլը նախագին ճանապար անցա, եկա Հայաստան օթանավակայանից սկսած արդեն երբ որ ինձ բժշկուհին ասեց, «Ոհ, այն էլ գլուխը տնգած գնում է», արդեն իմ մոտ էլի սախ բան է։ Այն պոզիտիվը ինքնին է իր կարման, ինքն էլ է տենց ինչու կարմա վեկե որ հա բողոքի որ կարող մի օր իրան օգնի ինչ որ մեկը որ ինքը էլ այդ կարմայից ազատվի։ Չէ լուրջ, երբ որ մարդկանց բոլորին սկսում ես ընդունել, երբ որ օրինակ ալկոգոլիկին ընդունում ես, ոչ պակաս թույլ մարդ, ոնց որ դու հակառակ սեռի օրինակ կարևորությունից քո կյանքում, որտեվ բոլորդ ունեք նույն ամեն մեկը ինչու կախվածություն ունեք ձեր կյանքում, ոչ մեկ չի որոշում որ ալկաշ մարդը ավելի վատ կախվածություն ունի, քան դու շոկոլադից կախվածություն ունենալը, օրինակ, դրա համար դու հասկում ես բոլորդ հավասար եք, բոլորդ ընդունելի եք, ուղղակի այս մարդու ինչ-որ տեսակը քեզ համար շատ ընդունելի չի, բայց դու իրան սիրում ես իր այդ տեսակին, ոչ թե դե ինքն էլ եկել է, օրինակ ալկաշ մարդը եկել է ինձ ցույց տա, որ ալկաշությունը այդքան էլ լավ բան չի, ինքը այդ դժվար կարմը վերցրել, որ ինձ բան ցույց տա։ Դա մտ հակառակն է, ես ընդունում եմ, բայց չեմ սիրում, այդ իր ընտրությունն է, չեմ կարող ֆրկել։ Ես Մոլդովայից հետո հասկացա, որ ես իրավունք չունեմ ներեմ, որտեվ այդ ընդեղ է արվում, ես չեմ ներում ոչ ոքին, կներվեն ընդեղ վերևում, ես բոլորին սիրում եմ, որ ինձ գայց եմ վատ բան են, ասում եմ կեզ ձեզ սիրում եմ, շնորհակալ եմ, որ դուք ձեր տեսակով ցույց եք տալիս, ես ինչքան լավն եմ, հա լուրջ։ Դրա համար հա, այս sense ուղղակի ինչ-որ sense համայնքով ասեմ։ Հա, դու որ նոր ասացի, որ ես բաժակը դնում եմ ստեղ, եթե սա ինձ երջանկացնում է, ես դնում եմ։ Ես հասկանում եմ, որ հա, եթե սա ստեղ ինձ երջանկացնում է, օքեյ, եթե չէ, չէ։ Նույն սկզբունքով ես ընտրում եմ մարդիկ իմ կյանքում, ես տղայի հետ հանդիպեցի։ Ես իր այդ 100%-ից 2%-ով եմ երջանիկ։ Ինձ ձեռը տալիս 2% երջանկություն, չէ, տղա ջան, ես քեզ շատ սիրում եմ, բայց կներես, ինձ ուրիշը կարա 99% տա երջանկություն, ժամանակս ազատ։ Ինձ լինի նույն բանն է, պրոստը ստացի բառերն ընդառաջ։ Ու իսկ ինչ վերաբերում է այն թեմային, ինչի մասին է դարձ։ Հա, այն թեմային, ինչի մասին մենք էստեղ խոսում ենք, ես մեկը շարունակելու եմ անել այն, ինչի ես հիմա անում եմ, որովհետև ես դրա մեջ ինձ շատ կոմֆորտ եմ։ Այ այդ ամենը կարող։ Թե ինչ որ մեկին դուր չի գալիս, դա էտ իր խնդիրն է, եթե ինձ ինչ որ բան դուր չի գալիս, էտ ինձ։ Դա Սարճակն է շատ լավ ասել, ասում էր ամենա մեր տարածաշրջանի հեյթի օբյեկտներից մասշտաբները, հա, ասում է եթե ինչ որ մեկը ինձ ասում է ձի, չգիտեմ, ամբարոյական կամ ուրիշ վատ բառեր, դա իր խնդիրն է, ինքն է ինձ այդպեսին տեսնում, ես չէ, իմանցո մեկը քեզ գա ասի բլանդինգա, դու բլանդինգա չես, կամ մեկը գա ասի քեզ կուզիկ, դու կուզիկ չես, դու չես նեղվի, չէ, դրանից դու նեղվում ես այն ժամանակ, երբ ինքդ այդ բարթույթը ունես, այո, քեզ մեկը գա ասի չախ, դու վստահ ես, որ դու չախ չես, դու չես նեղվի դրանից, հիմա նույնս տեղը ժողովուրդ, եթե ձեզ ասում են ամբարոյական, դա տենց չի, որովհետև բարոյականությունը սուբյեկտիվ ընկալում է, եթե ոք կարն է դի ձեզ վրա այն մարդը, ով երբեք ոչ մի մեղք չի գործել, ասենց ես լինելով ագնոստիկ, քրիստոսի լինելով աթեիստ, բայց քրիստոսը լավ հոգեբանական է, այսպես հաստատվում է, ատենց, հա, ույն դեմքերի, ճիշտ, շատ շնորհակալ եմ ձեզ, շատ հետաքրքիր էր, մենք ենք շնորհակալ, կարևոր թեմայի շուրջ խոսեցինք, գիտեմ որ կարենք մի 5 ժամ էլ խոսենք կամ 10 ժամ, բայց ցենտ շատ է խոսելու, ինչքան ասես, ցանկություն չնայական։ Շնորհակալ չի։ Շատ բարձացրու այսպես լավ հարցեր։ Ինքել, իրար հետ, ասում եմ։ Շնորհակալություն։